Ադրբեջանական սահման ստեղծված իրավիճակը շարունակում է գտնվել միջազգային հանրության ուշադրության կենտրոնում։ Հայաստանի նախաձեռնությամբ հրավիրված ՀԱԲ քաղաքական անվտանգության խորհուրդը երեկ պայմանավորվածություն է ձեռք բերել Հայաստան ուղարկել կազմակերպության գլխավոր քարտուղարի ղեկավարած առաքելությունը տեղում իրավիճակը գնահատելու համար։ Խորհուրդը նաև համաձայնեցրել աշխատանքային խմբի ստեղծումը, որը պետք է զբաղվի ՀԱԲ պատասխանատվության գոտում իրավիճակի մշտադիտարկմամբ։ Այսօր նախատեսվում է հայ-ադրբեջանական սահմանին ստեղծված իրավիճակը քննարկել ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի նիստում, որը հրավիրվել է Ֆրանսիայի նախաձեռնությամբ։ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Անտոնիո Գուտերեշը Հայաստանի և Ադրբեջանին կոչ է արել անհապաղ քայլեր ձեռնարկել լարվածությունը թույլատրելու համար և առավելագույն զսպվածություն ցուցաբերել։ Գուտերեշը նաև իրաջակցություն է հայտնել իրավիճակի կայունացման համար միջնորդական բոլոր ջանքերին։ ՀԱԿ Մինսկի խմբի համանախագահող երկրներն են շարունակում են ակտիվ շփումները Հայաստանի ու Ադրբեջանի հետ իրավիճակը կայունացնելու նպատակով։ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը Ադրբեջանի ղեկավարի հետ հեռախոսազրույցում հայտնել է ռազմական գործողությունը դադարեցնելու ու հրադադարին վերադառնալու անհետաձգելիության մասին, մտահոգություն հայտնելով Ադրբեջանի կողմից հայկական բնակավայրերի գնդակոծությունների վերաբերյալ։ Միացյալ Նահանգներում ևս բազմաթիվ վկայություններ են տեսնում Ադրբեջանի կողմից հայկական բնակավայրերի գնդակոծությունների։ Այս մասին հայտնել է Միացյալ Նահանգների պետքարտուղարության պաշտոնական ներկայացուցիչ Նեդ Պրայսը, մեկնաբանելով պետքարտուղար Բլինքենի հասցեական կոչը Ալիևին դադարեցնելու ռազմական գործողությունները։ Հայկական բնակավայրերը և քաղաքացիական ենթակառուցվածքները թիրախավորելու ադրբեջանական գործելաոճի մասին խոսել է նաև Կանադայի արտգործնախարարությունը, կողմերին կոչ անելով վերադառնալ երկխոսության ՀԱԿ ձևաչափի ներքո։ Եվրախորհրդարանի մի խումբ պատգամավորներ նամակով դիմել են Եվրամիության արտաքին քաղաքականության և անվտանգության հարցերով բարձր ներկայացուցիչ Ժոզեֆ Բորելին, պահանջելով դադարեցնել ադրբեջանական ագրեսիան Հայաստանի նկատմամբ։ Իրավիճակը շարունակում է հայ-ադրբեջանական սահմանին տիրող իրավիճակը շարունակում է գտնվել նաև Իրանի ուշադրության կենտրոնում։ Նշեմ, որ Հայաստանի պաշտպանության նախարարության հայտարարության համաձայն սեպտեմբերի 13-ի լույս 14-ի գիշերը իրավիճակը հայ-ադրբեջանական սահմանին շարունակել է մնալ լարված, բացի ջերմուկից մյուս ուղություններով էական միջադեպեր չեն գրանցվել, սակայն առավոտյան հակառակորդը կիրառելով ականանետեր, խոշոր տրամաջափի ռազմական զինատեսակներ վերսկսել է նախահարձակ գործողությունները, հիմնականում ջերմուկի և վերին շրջայի ուղություններով։